Դե ինչ, բարև ձեզ, սիրելի հետևորդներ, դուք գտնվում եք Մհերոն YouTube-յան ալիքում և պատրաստվում եք դիտել իմ այսօրվա վլոգը։ Դե ինչ, այսօր իմ քույրիկի Մարիամի մենապարն է Բոհեմ թատրոնում և այսօր ունենալու ենք տարբեր լավ բաներ, որը մենք իրար հետ կկիսվենք, այսինքն ես ձեզ կնկարեմ, ցույց կտամ և ունենանք այսօր շատ-շատ լավ օր։ Դե ինչ, գնացինք։ Հիմա պատրաստվում ենք գնալ համերգին, պետք է հաց ուտենք, հենց Մարիամը պատրաստվի ու արդեն սկսենք բուն համերգը։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, Մարիամը, քույրիկս արդեն պատրաստվում է։ Մարիամ, մեր պարող հետևորդներին ինչ խորհուրդ կտաս սենց մենապարերի, համերգների ժամանակ, որ իրանք էլ իմանան։ Խորհուրդ կտամ չլարվել, այդ ճիշտ է, իմ առաջին անգամը չի, 3 տարեկանում էլ եմ պարել։ Խորհուրդ կտամ չլարվել, ինքնավստահ լինել, մեզ հավատանք, ուրախ լինենք ու ամենակարևորը մեր ծնողներին ու մեր հարազատներին եթե տեսնեք, չլարվեք։ Այո, շատ ճիշտ բաներ խորհուրդ տվեց Մարիամը, նաև ասեմ, Մարիամը պարելու է Կարեն Սևակ Ծաղկեփունջ երգի տակ, չէ՞։ Այո։ Որը հիմա պետք է անընդհատ փորձի։ Դե ինչ, գնացինք։ Նախաճաշենք ու արդեն սկսենք շարժվել, չէ՞, Մարիամ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, արդեն 1:30 է, 4-ին է սկսում համերգը, Մարիամին արդեն մեյքափ են անում, հեսա մի քանի կադր ցույց կտամ, հետո կսկսեմ արդեն ես պատրաստվել ու կտեղափոխվենք։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, ես էլ եմ պատրաստ և մի քանի րոպեից արդեն մենք կուղևորվենք։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, մենք արդեն ուղևորվում ենք, Մարիամ, էվի։ Դե ինչ, գնացինք։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, Մարիամին արդեն թողել ենք, մի ժամից սկսվում է նրա համերգը, սպասենք։ Մեր հյուրերը կամաց-կամաց հավաքվում են, էս էլ Մարիամիկի ծնունդն է, բարև Իան։ Սա կամաց-կամաց հավաքվում են ու սկսենք։ Այս պահին մենք նստած ենք և մի քանի րոպեից սկսում է, Մարիամը պարում է 20-րդը, դե ինչ, սպասենք, ձեզ ցույց կտամ։ Դե ինչ, վերջացավ համերգը, Մար, շատ լավ պարեց, ապրես։ Դե ինչ, վերջացավ համերգը, հիմա գնանք մի տեղ նստենք ու շարունակենք։ Էս չի բա։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, այս ամբողջ օրվա ասենց ծրագրերից հետո եկանք մի լավ հանգստանալու մեր աղբոր տուն, մեկ ինչ սիրուն, նորակառույց։ Եկեք ձեզ այգին էլ ցույց կտամ։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, արդեն ուղևորվում ենք տուն, այսօր շատ հագեցած օր ունեցանք, դե ինչ, գնանք տուն։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, ես հասա տուն։ Այսօր ունեցանք շատ սենց լիարժեք օր և եթե ձեր դուր եկավ, չենք մոռանում դնել լայք, բաժանորդագրվել, ուղարկել ընկերներին, որ նրանք էլ դիտեն, մի խոսքով, նաև սխմել զանգակի կոճակը, որ բաց չթողնենք եկող վիդեոն։ Այսօր այսքանը, կհանդիպենք մյուս վիդեոյում։